Ողջույն սիրելի հետևորդներ եւ հեռուստադիտողներ, դուք դիտում եք Բարբար Battle-ը, որտեղ այսօր իրար հետ մրցելու են Գեորգին եւ Կարինան։ Գնաց ծափերը, սալյուտ, փուչի, գմ, բան, ոնց եք։ Ընտիր։ Ես մի ժամից է ձեր հետ կխոսամ։ Նայել եք հաղորդումը։ Իհարկե։ Գիտեք ինչի մասն է խոսքը։ Մեկը կրվում է, մեկը չէ։ Եվ այսպես, լավ, որպեսզի ավելի մանրամասն հասկանանք ինչի մասն է խոսքը, առաջարկում եմ գնանք շատ հեռու սարերի հետևում, 7 սարերի հետևում թաքնված է մեր առաջին փուլի կանոնները, գնանք, ծանոթանանք ու գանք խաղանք։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ եւ առաջին բառ։ Բառը Մուշի բարբառից է, իսկ բառն է չխախորել։ Խեղդվելու է, զգացիք։ Չխախորել, չխախորել։ Արագ արագ ասես։ Չխախորել։ Չխախորել։ Փռշտաս։ Չեմ կարող ասել։ Չխախորել։ Չխախորելը կարող է լինել։ Չախտոտել, չխախորել։ Տարբերակներ ասեմ։ Չխախորել կարող է լինել սարսափել, չխախող ֆիլմ, անհանգստանալ, ես արդեն չխախորում եմ, չխաբել եւ արտասանել։ Մի հատ չխախորի լսենք։ Մի հատ հələ կանգնի աթոռին, չխախորի։ Ես իմ Անուշ Հայաստան։ Չորրորդը ո՞րն է։ Արտասանել է, դե, չխախորել։ 4 տարբերակ ունենք, ժամանակը գնաց 37 րոպե ունեք մտածելու համար։ Վաու, չխախորել, սարսափել, անհանգստանալ։ Ինչ որ չխախորեմ այսօր։ Չխախորել։ Հա։ Անհանգիստ եմ։ Լավ, այ արդեն լավ է, գիտես, որ բարձրաձայն է մարդը մտածում։ Չխաբել։ Իսկ ստեղ վատ է, գիտես, դու վտանգ, եթե մարդը Չխախորես ինձ։ Չխախորես, չխաբել։ Չխախորեմ քեզ։ Չխախորել։ Չխախորել։ Ինչ վատ բառ է։ Մի քիչ կասկածում եմ, որ այս չն ժխտելու համար է։ Հա որ։ Մի քիչ կասկածում եմ, չգիտեմ։ 3 4։ 3 4։ Սարսափել եւ արտասանել։ Չգիտեմ, վստահ։ Գիտես նոր, հենց նոր ինչ եղավ։ Հաշիվը բացվեց։ Վաու։ Okay։ Հենց նոր։ Յոքուտ։ 1-0։ Պատկերացնում ես։ 1-0։ Գնացիք առաջ։ 0։ Գեորգին հաղթեց, որովհետև ճիշտ պատասխանը սարսափելն էր։ Այո։ Չխախոլ ֆիլմեր նայեք մեկ-մեկ։ Okay։ Շատ լավ է, շատ լավ է, սկզբի համար։ Ունենք բացված հաշիվ եւ ունենք երկրորդ բառը։ Զեյթունի բարբառն է եւ բառն է շնչրուկ։ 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 Շնչրուկ, մնչրուկ, յարոն ջան։ Շնչրուկը կարող է լինել ծիծեռնակ, շուն, աղավնի եւ կուղբ։ Ինչ է նշանակում կուղբ։ Կներեք։ Կուղբ։ Կապիբարա։ Ինչ է։ Կապիբարա։ Իսկ դա ինչ է նշանակում։ Կուղբը բաբյորը, չի։ Բաբյոր։ Դե ես էլ էի բաբյորի հետ։ Հա, ուրիշ կուղբ։ Հա, ես չգիտեի, տես։ Կուղբ։ Հա, եւ այսպես շնչրուկը ո՞րն է դրանցից։ Օրինակ ծիծեռնակը լավն է։ Ինչ որ շնչող էակ երևի։ Բոլորն են շնչում։ Կներեք, այս շնչրուկը կծում, հա։ Այդ չեմ կարող ասեմ։ Չեմ կարող ասեմ, ինձ երբեք չի կծե։ Բա ես ինչ սիրում շնչրուկը։ Շնչրուկները։ Շնչրուկները։ Շնչրուկները որ գալիս են, ուրեմն գարունը գալիս է։ Շնչրուկ։ Այս ուկ վերջավորությունը ինձ թվում է ինքը տենց պուճուրիկ։ Պուճուրիկ, նրբուկ։ Նրբուկ։ Շնչրուկ։ Շնչրուկ էլի։ Շնչրուկ։ Շնչրուկները։ Շնչրուկ կուղ։ Գեորգին հակված է ծիծեռնակներն, ես զգում եմ։ Պոկ չի գալիս այդ թռչուններից։ Սա որ այդ ծտերի հետևից է։ Կներեք, այս ձեր շնչրուկն է։ Մե պայեք էլի։ Պայեք էլի մի հատ անցնենք։ Երեխան վախենում։ Շնչրուկ։ 3 4։ Ծիծեռնակ կուբ։ Ինքը գիտես ոնց մտածեց, այն որ կուբը, ճոմ ասես, կուբը ինչ է։ Հա։ Այ տենց եկավ, հենց էդ է շնչրուկ, էդ կուբը նա, որ ես չգիտեի կուբը ինչ է։ Բայց ես այսպես կենդանի է, չէ՞, ինքը։ Ինքը շատ, ինքը շան նման կենդանի է։ Բաբյորը չի։ Բա ո՞նց է շան նման։ 2-0։ 2-0։ Սենց կենդանի ենք։ Ախ, Գյորգին ոչ մի բարբառ չի ասում։ Լավ, երրորդ բառը Մուշի բարբառից, Պարապած Գեորգի ջան։ Բառն է խզրտել։ Վաու։ Վաու։ Խզրտել։ Այսօր նա ինչ ենք խզրտում։ Խզրտում ենք։ Խզրտել։ Խզրտել նշանակում է զայրանալ։ Օ։ Խզբզել։ Թափառել և կասկածել։ Okay։ Ես օրինակ հենց հիմա խզրտում եմ, որ դու կհաղթես։ Մի խզրտացրեք իրան։ Այդ ո՞րն էր։ Զայրանալ։ Զայրանալը, okay։ Չէ։ Okay։ Սուս։ Խանգարում ես։ Մի հատ հետևի Խզրտում ես։ շուրտուր հետևը խզրտի, խա։ Խզրտացա։ Մի րոպե։ Տամ տարամ։ Գիտես որը գրի, Ես ասեմ արդեն որը գրես։ Հա, ինչ։ Չորրորդը։ Գրի կասկածել։ Սուս։ Թող ես ինքս գրվեմ։ 3 4։ Ահա որ։ Այդ էս ավելի հեշտ է կարդալը։ Զայրանալ և խզբզել։ Գիտես հենց նոր ինչ եղավ։ Գիտես էս մոտավորապես մի 10 րոպե է ինչա լինում։ Սիրտս էս կողմն է, բայց 3-0։ Գյորգի։ 3-0։ Զայրանալն էր բառը, այո։ Այս ինչ որ մեկի աչքն է, այս չի կարա։ Շատ հնարավոր է, մեզ շատ աչքեր են նայում հենց հիմա։ Եվ անհամբեր սպասում են առաջին փուլի չորրորդ բառին, որը Մալաթիայից են կբերե։ Իսկ բառն է ուշադրություն բլոքել։ Բլոքել։ Ք-ով, բլոքել։ Բլոքել։ 20-40 բլոկ կա։ Հեռախոսի բլոքելն էլ չի։ Էդ էլ կա։ Հեռախոսի բլոքելը Ք-ով է, չէ՞ ոնց որ։ Էս Հա, բայց Ք-ով դե էսի բարբառ է, այն վաղ տենց էին ասում։ Դե այն վաղ թե հեռախոս չի եղել։ Այն Բլոքել կարող է լինել ճանապարհել։ Եկեք ես ձեզ մի հատ բլոքեմ։ Սիրահարվել, այ, այ։ Օ։ Օ, օ։ Հələ մի հատ Ես խորա։ բլոքել էի Սիրահարվել։ իրան, բայց բլոքեցի վերջ։ Սիրահարվել։ Սիրահարվել։ Մարզվել։ Ես մի հատ լավ բլոկված տղա եմ տեսել այսօր առավոտ բարելուսով։ Մարզվել։ Հերիք չի, 4 հատ ասեցի։ Բայց ճիշտը որ կա իրանց ճիշտը։ Հա։ Չէ, ուրա, չէ, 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 չորրորդ, այրևից չորրորդ։ Հա, ոլորել, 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 այո։ Ոլորել, Բլոքել։ ճանապարհել։ Տամ տարամ տամ Գնանք իրար հետ։ տամ Հատ բլոքենք կանք։ Բլոկ, բլոկ, բլոքենք։ Ճանապարհելն ես ասում։ Լավ, լավ։ Բլոկ քեզ առաջին բլոքել եմ։ հայացքից։ Հա։ Հուսամ ինձ հուշում էիք դուք Ես հենց նա։ իհարկե շատ հնարավոր է ես շեղեմ նույնիսկ, բայց Հա, բայց երեք փուլը Մարդ չեմ ես։ զգում ինչ որ։ մարդ ես։ Ես շատ արագ ոլորել, սիրահարվել։ Ես քեզ բլոքել եմ, սիրում եմ քեզ։ Ոլորել ճիշտ պատասխանը։ Վերջապես։ Երկու վայրկյան կադրից դուրս էր, ոչինչ։ Այս բանը բլոկվեց։ 3-1, 3-1։ Տրամադրությունները այստեղ լավանում են։ Իսկ մենք հասել ենք 5-րդ բառին, Վանի բարբառով է եւ ուշադրություն բառն է ճաթիկ։ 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 Ճաթիկը կտենաս։ Գեներով ճաթինք նռանք։ Ճաթել ենք։ Ճաթիկ։ Ճաթիկ։ Ճաթիկը կարող է լինել պահարան, չգիտես ինչու։ Պանիր։ Օ, Պանիր։ հորած ճաթիկ չես կերել։ Չեչիլ ճաթիկ։ Չեչիլ ճաթիկ։ Գիտես։ Պայուսակ։ Ասախ պ-ով, հա։ Հա, ոնց որ։ Հա, էլի։ Եվ վերջինը պիտանի։ Օ, Անպիտանը ոնց կլինի։ Անճաթիկ։ Անճաթ։ պիտանի։ Պիտանի։ Այն ճաթիկը բացի մի հատ տե բան եմ դրել։ Բանը Պահարան։ թթվասեր է առնում, որ այն տենց Ճաթիկ։ պիտանելիությունն է կարդում, էլի, ճաթելիություն, ճաթիկությունը։ Այս ճաթիկություն։ Ճաթիկը Այսօր սպառվել է 3։ 25-ը, չէ, չէ, էսի անցած է։ Շատ խնդրել է։ Միանգամից։ Ոնց որ ռինգի վրա։ Այդ բանն է։ Կասկածում եմ, բայց Կասկածի, Տիտանի կասկածի։ եւ պայուսակ։ Համոզիչ էիք։ Ա, եւ գիտես հենց նոր ինչ եղավ։ Չէ, խնդրում եմ։ Չէ, խնդրում ես։ Խնդրում եմ։ Okay, 2 3։ Հաշիվը պայուսակ ճիշտ պատասխանն էր, պայուսակ։ Ես քեզ օգնեցի։ Ինձ հենց խնդրում եմ, Դե վсё, չես վերջ։ Առաջին փուլի վերջին բառին ենք հասել, այս բառը ես շատ եմ սիրում։ Ճիշտ է։ Մալաթիայի բարբառով։ Ինչի՞։ Բառն է Մալաթիայի։ Բառն է ճլելուկ։ Շատ սիրուն է, ճլելուկ։ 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 Լավ։ Ճլելուկը կարող է լինել երեկո, Երեկո։ կարմիր, ճլելուկ Ֆեռարի։ Վառ ճլելուկ։ Հա, դանդաղաշարժ, Որդան ճլելուկ։ դանդաղաշարժ եւ աղմուկ։ Օ։ Դանդաղաշարժ, ճլելուկ կրիա։ Դա ուժը ճլելուկ եք անում։ Այդ ո՞րն էր։ Աղմուկ։ Աղմուկը։ Մի հատ այդ ճլելուկին վերջ տվեք, ստեղ նկարահանում է։ Իա։ Ինչ եք, իա։ Ճլելուկ Ճլելուկն է։ նկարահանում է, ինչ եք ճլելուկ անում։ Ստոպ տանք հիմա։ Ես ուղղակի այսքան բանից հետո չգիտեմ ես ճիշտ տարբերակը ոնց եմ կարդալու։ Չէ, ես իմ համար ես խոսում եմ։ Թե իմ համար։ Չէ, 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 չէ։ Չէ, էլի։ Չէ, դուք ինչ եք գրել այդտեղ։ Նորմալ է։ Ես դանդաղաշա եմ գրել։ Դանդաղաշա։ Դանդաղաշա։ Այն երկու տառը չի գրել։ Գրի, ռեշը։ Նո։ Ժ, լավ։ Շ։ Լավ։ Ժ։ Гулять так гулять։ Աղմուկ։ Հենց նոր գիտես ինչ եղավ։ Խնդրում եմ։ Նախորդ հաշիվը ինչ էր։ 3-2 էր։ Հա, 3-2 էր, չէ՞։ Հա։ 3-3։ Ախր 3-3։ շատ դժվար է այդ ասելը, բայց այն բժիշկներն էլ դում են, որ վիրահատարանից դուրս է գալիս, այն որ Կներեք, բայց աղջիկ։ Հա, բայց այն որ ճիշտ պատասխանը աղմուկն է։ Աղմուկ։ Ուֆ, դե Ես քեզ ասում էի։ 4-2։ 4-2։ 4-2 պրծավ առաջին փուլը։ 4-2։ Բան չկա, բան չկա, գնում ենք երկրորդ փուլ։ Ոչինչ, թող մի քիչ Այո, ուրախանա։ գնում ենք հիմա մի 7 սարենկոն, որովհետև սարերի հետևում թաքնված է երկրորդ փուլի խաղի կանոնները, կծանոթանանք եւ կգանք։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Պատրաստ եք տղաներ եւ աղջիկներ։ Այո։ Ես թելադրում եմ նախադասությունը։ Մի հատ խորքից։ Ով քնած է։ Ահա, Գրեք։ քնած է։ Բաց թողեք բառը։ Բաց Ես իմ ինչ կացեք։ Հա, Արթուն։ այդքան։ Այդքան։ Այս Ով քնած է։ Երկրորդ դասարանի Ես իմ ինչ գրականության- կացեք։ Հեսա կտենաք, Բայց չեմ երկրորդ հատը կարծում։ չորրորդ կուրս։ Չեմ կարծում, որ այդտենց։ Դե ինչ կլինի։ Ինչ կլինի այդ գաղտնաբառը։ Արթուն։ Արթուն։ Արթ։ Հա, բայց Լլուկ։ Ով բայց քնած է։ Սասունի բարբառով ոնց կլինի էդի։ Արթունը։ Հա։ Դու Սասունցի էիր, չէ՞։ Չէ։ Եվ այսպես տարբերակներ։ Աչո, Դատաշեց։ աչո։ Ով քնած է, աչո կացեք։ Աչո։ Այո։ Կոնկրետ աչոները կան։ Աչո։ Տարբերակ մեկն է, աչո։ Երկրորդ տարբերակը։ Աչոները էլ է։ Ատակուկ։ Աստված։ Ով քնած է, ատակուկ կացեք։ Ատակուկ։ Ատակուկ։ Ով քնած է, բլորուկ Բլորուկ։ կացեք։ Եվ ով քնած է, ախլուկ կացեք։ Ախլուկ։ Ահա։ Դե ասա, երկրորդ դասարանի, դե դա չորրորդ կուրսի։ Ով քնած է։ Աչոն չի։ Աչոն Աչոնը չեմ չի։ կարող Աչոյից այդ էներգիան չեմ զգում։ Չկա էներգիա, զրո էներգիա։ Բլորուկ։ Բլորուկը +5 Էլի էներգիա։ էս են ուկի։ Այն նախորդ ուկը, որ ես էլ ուկը։ գուշակում եմ, ճիշտ էր։ Չէ, Չէ։ Չէ, ճելելուկն էր էլի։ Տանջվար, տանջվար։ Արտակուկ։ Ով քնած է զարթում, զարթնանալ, արթնանալ, ատակուկ, արթնանալի լու Ախլուկ։ ինչ-որ սենց Բլորուկ։ բլորուկ։ Զգացիր։ Բլորուկ, անպայման։ Բլորուկ, կոնուսը կամաց թող։ Բլորուկ։ Աչո։ Բլորուկ։ Աչո, աչո, նիչո, նուչո։ Ախլուկ էր վերջինը։ Չէ, մի րոպե։ Ոնց մի րոպե։ Գրող, ինչ։ Ես եմ ընտրել։ Ույ, սկսվավ։ Էդ ես եմ ընտրել։ Հանգստանում է։ Ստե նիչա չկա, չէ՞։ Կա, ոչ չկա։ Եթե ճիշտ պատասխան է, երկուսիդ էլ միավոր է գալիս։ Հա։ Ու հիշում եք, չէ, որ երկու միավոր էր։ Չէ։ Ատակուկ։ Йո, աչունը։ Ցույց չի տալի, նայ, ցույց չի տալի։ Ատակուկ, ատակուկ։ Լավ, կռիվ մի արեք, երկուսդ էլ սխալ եք։ Լուրջ։ Ես եմ, հեսա ճշտենք։ Եվ այսպես, աչո նշանակում է աղջիկ։ Okay, թե նշանակի։ Այն որ սաղ տարբերակները ասեցիք աչոյի բացի աղջիկ, հա։ Բլորուկ նշանակում է խարույկ։ Ատակուկ նշանակում է անհետացած։ Ով քնած է։ Իսկ ախլուկ նշանակում է արթուն։ Ով քնած է, արթուն Դա կացեք։ կարևոր իրանն էլ չգնաց։ Կարևորը հա։ Դուք ուզում որ ես կրվեմ։ Ոչ թե դու կրես, այլ ես կրվեմ։ Հա, ես պետք է կրեմ։ Եվս մեկ շանս, երկրորդ փուլի երկրորդ նախադասությունը։ Խնդրում եմ գրեք նախադասությունը։ Հենց առաջի բառն է գաղտնաբառը, բաց թողեք։ Եսիմ ինչը շատ առողջարար է, հատկապես ձմռանը։ Մուշի բարբառով բառը։ Մի րոպե, մի րոպե։ Բառերը կներեք։ Եսիմ ինչը շատ առողջարար է, հատկապես ձմռանը։ Ինչը կարող է լինել առողջարար, հատկապես ձմռանը։ Սմետան։ Կոնտոլ։ Կոնտոլ։ Չէ, ինչ։ Պարացետամոլ, կոնտոլ, բան։ Պարացետամոլ։ Շնպճեղ։ Շլ։ Շնպճեղ։ Շն։ Շնպճեղ։ Խասուրիկ։ Սուրիկի խասն է։ Խասուրիկի կտուր։ Եվ չուռուկ։ Այն որ ուզում ես ասես այ չուռուկ։ Չուռուկ։ Դու հեռատես ես։ Ես։ Հա։ Չեմ հիշում։ Խառը տեսա ինքն։ Կաս։ Անկեղծ չեմ հիշում։ Աս ասես այնտեղ քանի կամերա կա։ Լավ, պարզ է։ 4, 4, 5, 5։ Տես թվերը աճում է 6։ 7։ 7, տեսա՞ր։ Մենք պատասխան ունենք այս կողմում, կապուտ անկյունում։ Օ, խասուրիկ։ Ուրեմն խասուրիկը չեմ գրի։ Չէ, ես խասուրիկը կգրեմ, որ ճիշտ լինի, ինձ է միավոր գա, սխալ լինի։ Խասուրիկ եւ Եվ խասուրիկ։ Եւ խասուրիկ։ Եվ այսպես, չուռուկ նշանակում է անարժեք։ Շնպճեղը նշանակում է ամրակազմ։ Վա, շնպճեղ։ Շնպճեղ տղամարդ։ Կոնտոլ նշանակում է կլոր սեղան։ Իսկ խասուրիկ նշանակում է ճակնդեղի թթու։ Երկուսդ է ճիշտ եք։ Իհարկե։ Երկու միավոր գալիս է։ Բայց դու մի արտագրի ինձ։ Եվ դառնում է 4-6։ Հա, հաշիվը։ 4-6։ Շատ լավ է։ 4-6։ Այո։ 6-ի ես եմ, չէ՞։ Չէ։ Այս դեպքում։ Բայց նայ, երրորդ փուլում ճիշտ պատասխանի դեպքում միանգամից 4 միավոր ես ստանում։ Ես լավ եմ պատրաստվել երրորդ։ Հա որ։ Իհարկե։ Գնանք երրորդ փուլ։ Գնացինք։ Հելենք։ Գնացինք երրորդ փուլ։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը և հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ 4-6 հաշիվն է, դու սկսի։ Մենք ստեղ մտածենք։ Չէ։ Վայ։ Տենց է։ Չէ, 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 դու։ Բայց ինքն է բան։ Ես բանն եմ։ Դու բան։ Ես բան։ Մենք որոշել ենք մեր մեջի բանը ես եմ։ Լավ, օքեյ։ Խասուրիկով կարտոշկա ժարիչ չէիր ուտի։ Okay։ Okay, որ բարբառն։ Դե որ տենց, որ բարբառը Դիլիջան։ Դիլիջան, կրվանք։ Հեսա ասել է գրդալի։ Գրդալին գիտես Դիլիջանի բա, այդ մի բառը գիտեմ, կուկուրուզ։ Բայց բառ չէ, արտահայտություն է։ Հա, դե Արտահայտություն է։ Հա, հաստատ այդ բառը կա, չէ՞, դե։ Գրդալին։ Չէ, չեմ էլ լսել ինչ բառ։ Լավ։ Ի։ Թեզ թեզ դիերի, Հանգիստ, հանգիստ գրել ենք։ Թեզ թեզ Գրում ես։ Հա։ Մի հատ չկարդամ նոր։ Չէ, չէ, տարտար ասա, մենք մեկ հատ 10 անգամ ասել ենք ինչ։ Թեզ Թեզ, թեզ, Թեզ դիերի, Էդի դիերին առանձին բան։ դիերի։ Դիերին էդի։ Չէ, իրար հետ ասաղ նախադասությունը իրար հետ գրի։ Всё? Դիերի նարդվանը դվերցրա։ Էս եղած գործա։ Էսի անցանք արդեն։ Նարդվանը դվերցրա։ Դվերցրա։ Դվերցրա կամ դվերցրա, չեմ հիշում։ Դվերցրա։ Դվերցրա։ Դվերցրա երևի։ Դփեն, դվերցրա։ Դե, դե։ Հա։ Թե չէ, Թե չէ, էսի շատ բարդ է։ Այ։ Թե չէ։ Թե չէ մաման գալիս է։ ճվիցդ, Ինչ? ճվիցդ, Ճվիցդ։ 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 Այ։ Փռնիլ դեմ, Փռնիլ դեմ։ Փ փռնիլ դեմ։ Շատ բարդ է։ Ես հասկանում եմ։ Փաստորեն ես գիտեմ Դիլիջանը։ Դեմ, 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 Փռնիլ դեմ։ Փռնիլ դեմ։ դեմ։ Ահա։ Լատոկի ծյորը, Այդ իսպաներեն է։ Լատոկի Լատոկի ծյորը։ Լատոկի ծյորը։ լատոկ, Լատոկի ծյորը։ ֆրանսերեն, Լատոկ։ Լատոկը լատոկը չի, չէ, Լատոկի կատվի։ ծյորը։ Ծյորը։ Մի հատ բառով կօգնեմ ես, հա։ Ահա։ Պետք չի։ Լատոկի ծյորը պժժցնեմ։ Պժժցնեմ։ Այ Ինչ ինչ կրիմինալ է։ Հա։ Սա Դե արդեն բա արունա կարող է թափում։ գիտես պիտի սա խաղը հաղթեի, հիմա էլ հաղթեի։ Պժժցնեմ, պժժցնեմ։ Պժժցնեմ, այ փեռ, Այ փեռ, iPhone? այ փեռ, այ փեռ, Այ այ փեռ էյր։ այ փեռ։ Գնացինք ընկեր ջան։ Թեզ թեզ դիերի։ Թեզ թեզ դիերի։ Նարդվանը նախ այդ գիտենք։ Հա, մի բառը օգնում եմ, լատոկը անվանումը։ Ինչի։ Ինչի անվանումը։ Mercedes 124 լատոկ։ Այդ մեկ, այդ մի բանն եմ Էս կլաս օգնում։ Լատոկը անվանումը, այդ անունը։ Այդ Գյուղի պետք չի խոսքի, թարգմանել։ գյուղի, թաղամասի։ Չեմ ասի ինչի, անվանում, անունը ինքը։ Հա, պրոստը սուտ մեծատառով Իրան գրենք մի դրան, ես ասում։ Իրան մի թարգմանեք պրոստը։ Okay, լատոկը չենք թարգմանում։ Մեծատառով։ Փրկվանք։ Всё։ Թեզ թեզ դիերի։ Թեզ թեզը ջոգել ես, թեզ թեզը։ Թեզ թեզ։ Արագ արագ։ Ահա։ Գնացինք։ Արագ արագ դիերի արագ արագ բեր նարդիվանը։ Վերցրա, թե չէ դիերի տար կամ նարդիվանը։ Ինձ թվում է դիերին ընդեղից, արագ արագ ընդեղից։ Դիերից։ Շուշուտ աստիճանը վերցրա։ Թե չէ, ճվիցը։ Թե չէ, ճվիցը, Ճվից ինչ ճիվ, կարա։ ճիվ, ճի, Վզիցը։ աբրես։ Վզիցը։ Փռնիլ դիմ։ Կբռնեմ լատոկի ծյուրը, Լատոկին, լատոկ անունա, ճոցն ա եսին, ծյորը չգիտեմ ինչ։ ծյորը պժցնեմ Պժցնեմ այփեր։ Այփեր։ Այփեր, то այփեր։ Այփեր։ Հա, պժցնեմ կարող Մտցնեմ ջուրը լատոկի մեջ։ Ծյորը չեմ հասկանում ինչ է, ծյորը ինչ է։ Լատոկի Իսկ մի րոպե, Ձորը։ ոնց ա որոշվելու Ձորը։ հաշիվը։ Հա ջան։ Ոնց ա որոշվելու հաշիվը։ Բանը, զանգում ենք վերև, Չէ, այսինքն, վերևից ասում են, ընտրություններին միշտ տենց են անում, զանգում են վերև։ օրինակ, եթե 3 բառ չգուշակեց նախադասությունը։ Չպետք է Այդ դեպքում պիտի մենք ամբողջ կհրավիրենք նիստ, կգումարենք նիստ, կորոշենք։ Ես պատրաստ եմ։ Հիմա արագ արագ ինչ եղավ։ վերցրա աստիճանը դիերին, բայց Ընդեղից երևի, ընդեղից վերցրա։ արագ արագ ընդեղից վերցրա աստիճանը, թե չէ վզիցդ կբռնեմ, լատունի ձորը, Կխեղդեմ։ Չէ, Գեորգի, լատոկ։ ինչ։ Լատոկ։ Լատոկ։ Սպիտակ դրոշն ա, գալի։ Գրում եմ արդեն, ասա։ Սպիտակ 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 դրոշ։ Հա? Տալիս ես 4 միավորը։ Փաստորեն։ Հա։ Տվեց։ Բայց գոնե ասա միտքը Հա, դե մոտիկ լսել ենք։ եմ։ Եվ միավորը ստանամ նոր։ Միտքը նես չի որ ճապոներեն ա, Դիլիջանը նեն կհասկանայինք այս բանը ասեին։ Մեզ մաքսիմում միտեղ ասեինք ինչ, հա ջան։ Այփեր։ Հա, հա, հա։ Չէ, չունեմ զարյատկի։ Всё, Հա, տալիս ես։ Տվեցինք 8։ Վերջ։ Արագ արագ բարձրացի, աստիճանը իջացրա, թե չէ վզիցդ կբռնեմ, կգցեմ լատոկի ձորը, այ անջատված։ Այ անջատվածը չէինք ասել։ Այ անջատվածը Այ չէինք փերը անջատվածն Այ է, հա։ անջատվածը չէինք ասել։ Փեր։ Լավ, ոչինչ, լավ, 8-6, 8-6։ Այո։ Սա տենակ ինչա սպասվում։ Գեորգի ջան, որտեղից է գալի այդ նախադասությունը։ Հեռավոր։ Հատասախծխա։ Քավար։ Չէ, քավար։ Այդ գրեմ քյավա։ Դու ունես շանսեր Ունեմ։ Քյավառից։ Ունեմ, որովհետև մենք իմ ակունքները Քյավառին մոտիկ են։ Օ, իսկ կարող է դառնա հաշիվը 12։ Մարտունի։ Итак, Մարտունա կարտոլ, կոտոլը։ Կոտոլ։ Ես եմ գտնում։ Արա, արը, արը, Արը։ Գիշեր, Արա։ Ջուր լուս բանա, վիրը հագեն պատվեն։ Ջուր լուս բանա։ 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 Վիրը հագեն պատվեն։ Հագեն մը, թե հագեն նը։ Նը։ Հագեն։ Վիրը։ Հագեն։ Պատվեն։ Դե տառ առ տառ կասես։ Արան կա, թե հենց արով է սկսում։ Արը։ Արը, արը։ Էսի չկա։ Արը, արը, էսի ես էլ տենց եմ էլի, որ չեմ կարող չբսնեմ, սենց եմ։ Արը գիշեր ջուր լուս բանա։ Ինչ։ Չէի լսում։ Ես չբսնել չգիտեմ, տենց եմ անում։ Տաքսի եմ կանչում էլի։ Հա, ինչ եղավ։ Արը գիշեր։ Ֆորմուլա 1-ը ձեր։ Էս ի՞նչ է։ Ջուր։ Ջուր։ Արը գիշեր ջուր լուս բանա, վիրը հագեն պատվեն։ Դե ասա։ Արը գիշեր ջուր լուս բանա։ Բանա բացի։ Ասում եմ գիշերը մինչև լուսը բացվի, այդքանը պարզ է։ Էս գիշեր մինչև լուսը բացվի, վիրը հագեն պատվեն, հագեն պատվեն։ Երևի։ Հա, այդ հասկանալի է, վիրը։ Վիրը։ Վենը։ Վերևն է։ Վիրը։ Վիր վար։ Վիր վար։ Վերևը հարգեն պատվեն ում, որ ինչ։ Դե ինչ բան կա որ։ Դե հիմա չգիտենք, այս նախադասությունն ինչ ա եղել մինչև այդ։ Ինչ իմանանք, ինչ ա եղել այս մարդու հետ, որ եկե գիշերը մնացել է, պիտի սպասի լուսը բացվի, որ իրան հարգեն պատվեն։ Արը գիշեր։ Ինչ ասես եղել է այս մարդու հետ։ Արը գիշեր ջուր լուս բանա, վիրը հագեն պատվեն։ Հարգեն պատվեն, վիրը։ Որ գիշերը։ Չէ, որ գիշերը չի եղել։ Արը գիշեր ջուր լուս բանա։ Ջուր։ Ջուր։ Էս ջուր։ Լուս, լուսը ճիշտ է։ Հա, հա։ Որ լույսը բացվի։ Ջուրի լույս, ջուրի լույս։ Չես լսել, ասում է, խմենք ջուրի լույս, մինչև առավոտ։ Ջուրի։ Ջուրի ջուր։ Ջուրի։ Հա, ինչ այդ մի ինա։ Ջուր լույս բանա, մինչև լույսը բացվի։ Չգիտեմ։ Էս ֆիքսեցինք։ Չէ։ Արը գիշեր, ամբողջ գիշեր, մինչև լույսը բացվի։ Արը գիշեր, ջուր լույս բանա, ամբողջ գիշեր մինչև լույսը բացվի, երևի։ Վիրը հագեն պատվեն։ Էդ ես պատասխանը։ Էդ եմ պատասխանը։ Սխալ է։ Սխալ է։ Կարդամ։ Ճիշտ պատասխանը։ Ով ամբողջ գիշեր մինչև առավոտ տանջվի, ում հարգեն պատվեն։ Մի վայրկյան, ես ասի չէ, ստեղ խմած մարդու նախատես։ Մի հատ էլ, մի հատ էլ։ Ով ամբողջ գիշեր։ Ով ամբողջ գիշեր մինչև առավոտ տանջվի, ում հարգեն պատվեն։ Հա, չէ, չէ, կա տրամադրություն, լրիվ տրեզվի էր։ Բայց այն ով ումը ճիշտ է ասում, արվիրը։ Հա, դե ուրեմն դու հաղթեցիր։ Տանջվել բառը կասես ո՞րն էր։ Լուս ջուր բանա։ Так։ Չկա, գիտես այդ բառը։ Լուս բանա։ Տանջվել։ Ինչ որ ստեղ։ Բայց տանջվի, բանա։ Բանա։ Ցած եմ զգում։ Ցած եմ զգում։ Չէ, ներքեոտ է։ Գցում են, չէ՞։ Եվ այսպես, տիկնայք և պարոնայք։ Բայց ո՞րն էր։ Բանա, բանա։ Բանա։ Ինչ-որ բան անել, էլի, երևի։ Ինչ-որ բան անել։ Ես չեմ։ Հա, բանել, բանել, ճիշտ է։ Բանել, տանջվել, գործ անել։ Եվ այսպես, դժվար պայքարից հետո մենք ունեցանք հետևյալ պատկերը՝ 10 և 8։ Ուֆ, երկու միավորն ինչ էր։ Էն ճլելուկի վրա որ չճլճլայր այդքան երկար։ Մի էլի 10-10 էր եղել։ Չճլալայր։ 18, լավ, շատ լավ է։ Ապրեք, ապրեք։ 10 եւ 8 հաշվով ավարտվեց այսօրվա մեր շատ հետաքրքիր ու խնդալու խաղը։ Հաղթեց մեր ընկերը Գեորգի ջան, ես քեզ մեր գործընկերոջ կողմից Մաչանենց տունը քեզ հրավիրում է գինիների համտեսելու, կավագործության լավ հետաքրքիր էքսկուրսիայի երկու անձի համար, ասում եմ կարող Դե Դե ես նենց համար գնալու էի մեկ հատ։ Դե 8-ը դու չես մարսել։ Դե կարա գա, կգաս։ Բայց ես գալու էի։ Հա, всё, уже վերջ կլինա գնալու։ Ասեց։ Շնորհակալություն լավ խաղի համար, մենք կհանդիպենք հետ չգիտեմ երբ։